Բարևներ բոլորին, եթերում նորից գտի շոունը, այսօրվա թեման աբարանցի նորոն, մի խոսքով գնացինք առաջ։ Ես աբարանցի նորոին ասում են ռուսերենից ոնց ես, ասում են դե նորմալ էլի, ասում են աճեց բարով կարաս նախադասություն կազմես, ասում են հա, ասում են դե ասա, ասում են մեր հավը ձու աճեց։ Ես դասատունը աբարանցի նորոյի թորանն ասում են անկեղծ ասա, քո փոխարեն տնայինները տով ա գրել, մա անկեղծ չգիտեմ, ես էդ վաղ քնած էի։ Սաբարանցի նորոն ֆուտբոլ նայելու ցալում, հարցնում ասում են, ովքեր են խաղում, ասում են ուղիղն ու եթերը։ Սաբարանցի նորոյի հարսը հղի ալում, վրեն գրում ասում շուտով։ Արա հարսանիքի ժամանակ է սաբարանցի նորոն քեֆը լավ գորում ասում են, ժողովուրդով կար ասի, ոտելի սարանքի ինչ կա։ Ես մեկը ֆռում ասում եմ, վատ է սարայի անասում ասում եմ, էլեքսրա կուրտ կեն տվեք, թո ռադրնի եթա տուն եսի։ Ես ասում եմ, արա լավ այ աղբեր, արա ինչ եք խառնվե իրար, սեղանի ոտնա ոտելի սարանքը։ Վերջը մի քիչ անցնում եմ, նորոն արդեն ցխված գոռում է, ժողովուրդով կար ասի, ոտելի սարանքի ինչ կա։ Կողից մեկը գոռում ասում է, սեղանի ոտնա, սեղանի ոտը։ Մեկը լեսի ֆռում ասում է, չէ աղբերը, սա ավելի լավ այ կուրտ կեն տվեք, ես լեմ ռադրն եմ եթամ։ Նորոյի տվեն ոպշում է պորշ առնում, սպորշով էթալու ծալնում, սվետավորի տակ կայնա ծալնում, կողնը միատ աղջիկա իրա մաշնով կայնա ծալնում, ես աղջիկը տենում, ես նորոյի տվում ոպշում սիրարվում, ասմը ոնց անեմ, ես իվրես ուշադրություն դարսնի, ես նորոյի տվեն ոպշում շուշեն մի քիչ կիսաբաց անում, ես աղջիկն էլ կիսաբաց անում, ես մի քիչ ավելի շատ է շուշեն իջեցնում, ես աղջիկն էլ մի քիչ ավելի շատ իջեցնում, ես նորոյի տվեն լրիվ շուշեն իջեցնում, ես աղջիկն էլ մի քիչ վեր շուշեն իջեցնում, մեկ էլ ես նորոյի տվեն ֆռում ասում է, քուրիկ չնի դու էլ էիր հոթանե։ Ես աբարանցի նորոն տունը ռեմոնտ անում, պրծնում ես հարևանը գալի ասում է, ախպեր լամինատիտ ինչքան տվիր, ասում է դե էսքան ախպեր, ցեմենտին ինչքան տվիր, դե էսքան բան, ասում է աբոյին ինչքան տվիր, ասում է բայց աբոյին խի պետք է փոխտեի, մի հատ ոչ եկավ ձեռքից ոչ էլ։ Սաբարանցի նորոն զանգում անգերոշ ծնունդը շնորհավորում, ասում է ինչ կա, ոնց ես տրամդ, ոնց ասում է ինչ պետք է լինի, լոքշ էլ ախպեր, ասում է դե լավ ախպեր ես, դե ուրեմն բարի լոքշ, ցավը տան։ Սաբարանցի նորոն ասում է, եթե հանքերը վնասեն, խին մարդիկ հանքային ջուր խմում։ Սի հին վաղթվա անեկդոտա, մեկը դախլ ա դնում, ոպշում բան ա ծախում ատենց ուտելիք, մուտելիք, պիվայա, սոկա, լիմոնա, թա չգիտեմ ինչա բան ման, վրեն է գրած կպցրածը, առանց շշի ապրանք չի վաճարվում։ Սաբարանցի նորոն գալիս ա պեսոկ առնելու, նայում ա գրած առանց շշի ապրանք չի վաճարվում, ասմա ծավը տանամ, ինձ մի երկու կիլո պեսոկ տու շշերը դվաղը գբերեմ։ Ոպշում հաուրատ կնիկ մերնում են, հետում են էդ դրախ դրող բաժանման կետը, սատան են գալի ասմը, ոպշում ստե, որ մեկը տիրա մարդու ներվեր անի մստ կերել ա, սախ փողերը ծախսել ա, չէ գիտեմ սենց, սենց Միքայլ առաջանի դեպի դժող։ Արես 99 հոգին գալիս են, մի հոգին տեղը կայնած մնում ա, մեկ էլ ես գապրել հրեշտակապետը գորում ասմը, արա այդ խուլինը բրդեք առաջ թո էթա։ Սաբարանցի նորոյի տվեն ոպշում ֆեյսբուքով ստատուս ա գրում, ուզում ա պսակվելի, գրում ա փնտրում եմ կողակից, ցանկալի է որ լինի իգական սեռի։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։